Let's pray. Thank Who would like to pray? Of course, yeah. Okay, from now until we finish the course, we're going to be talking about the application of the Ten Commandments today. Այս պահից մինչև դասընթացի վերջը խոսել ենք թե ինչպես ենք կիրառում 10 պատվիրանները այսօր։ If you remember when we talked about the proper use of the Old Testament, we divided the Old Testament in three parts. Այդ հիշում եք 5 կտակարան ճիշտ օգտագործման մասին, մենք այն բաժանում ենք 3 մասի։ So we're looking in the beginning up to chapter 20 in Exodus, we're looking at general moral principles that apply to all people at all times. Սկզբից մինչև ելից 20 ունենք ընդհանուր բարոյական սկզբունքներ, որ բոլոր մարդկանց են վերաբերվում բոլոր ժամանակ։ Because already from Exodus chapter 21 to the end, we're talking about ethics that were given to Israel as a nation, as a people. Ելից 20-ից մինչև հին ուխտի վերջը խոսում ենք բարոյական էթիկայի մասին, որ տվել է Իսրայելի ժողովրդին։ So the things in Exodus 21 all the way up through the end of Malachi apply to us, but we have to not apply them in great detail. Ելից 21-ից մինչև Մաղաքիա գրված բաները նույնպես վերաբերում են մեզ, բայց չենք կիրառում դա դետալ առ դետալ։ But there are other sections that definitely have application for us today. The Ten Commandments, for instance, universal moral principles. Կան այլ հատվածներ, որ իհարկե վերաբերվում են մեզ էլ այսօր, օրինակ 10 պատվիրանները ունիվերսալ պատվիրաններ են։ And we know that these are even more universal because 9 of the 10 are repeated in exactly the same form in the New Testament. Ինչու գիտենք, որ այսպես ունիվերսալ են, որովհետև 10 պատվիրաններից 9-ը հենց նույն կերպով կրկնվում են նոր կտակարանում։ Now, we will not be taking them all in order, 1 to 10. Մենք չենք նայել նրանց հերթականությամբ, 1-ից 10, because there are some of them that need to be grouped together because of what the area of life they apply to today. Քանի որ իրանց մի քանիսը պիտի խմբավորվեն իրար հետ, քանի որ կյանքի նույն ոլորտի հետ են կապված։ Okay. The first one, no other gods before me. Առաջինը ոչ մի ուրիշ աստված ինձնից առաջ։ Let's read Exodus 20 verse 2 and 3. Կարդանք Ելից 20-րդ գլուխ 2 եւ 3 համարները։ Exodus 20 verses 2 and 3. Ելից 20-րդ գլուխ 2 եւ 3։ Աստվածը որ քեզ Եգիպտոսի հետուի ծառայության դրից դուրս բերեցի։ Բացի ինձնից ուրիշ աստվածներ չունենաս։ Քեզ համար Okay. What does he start with in this verse? In verse 2. Ինչից է սկսում այս համարում երկրորդ համարում։ Ես եմ Տերը։ I am the Lord։ I am the Lord. And what have I done? Եվ ինչ եմ արել ես։ դուրս անե։ I brought you out։ Why would he remind them that I am the Lord? And the word Lord is the word Yahweh. It's the personal name for God. Ինչու է հիշեցնում, որ ես եմ Տերը եւ Տեր բառը այստեղ Յահվե բառն է, Աստծո անձնական անունը, որ տրվեց Մովսեսին։ If this had been addressed to people worshiping pagan gods, they might have said, I am Baal, your God. But he's saying, no, I am the only God, and my name is Yahweh, and I am your God. Թեսա լիներ հեթանոսներին օրինակ ասվեր ես եմ Բահաղը քո Աստվածը, բայց Աստված իր ժողովրդին հիշեցնում է, որ ես եմ Յահվեն, հենց ձեր It's Աստված։ really important that the Ten Commandments start with God. Շատ կարևոր է, որ 10 պատվիրանները սկսվեն Աստծուց։ That confirms what we've studied up until this point, that God himself is the ultimate standard for morality. Այն հաստատում է այն ամենը, ինչ մինչև այս ենք սովորել, հա որ Աստված է բարոյականության վերջնական ստանդարտը։ And by referring that the fact that he's brought them out of Egypt, is saying, I am the God who redeemed you. I am the God who rescued you. Հիշեցնելով փաստը, որ նրանց Եգիպտոսից հանել է, նշանակում է, որ ես եմ, հա, այն Աստվածը, ով փրկagնել է քեզ։ So we could say that these are the moral principles that God gave for his redeemed people. Կարող ենք ասել, որ սա են այն բարոյական սկզբունքները, որ Աստված տվել է իր փրկagնված ժողովրդի համար։ And there's two places where the Ten Commandments are repeated. Երկու տեղեր կան, որտեղ կրկնվում են 10 Exodus պատվիրանները, 20, Deuteronomy 5. Ելից 20 եւ Օրինաց 5։ Exodus 20, they've just come out of Egypt.
Moses has been on the mountain. Ելից 20-ում իրենք նոր են դուրս եկել Եգիպտոսից, Մովսեսը սարի վրա է։ And then Deuteronomy, it's right before Moses dies and before they go into the promised land. So they know that. Օրինացում Մովսեսի արդեն մահանալուց առաջ է, հայ եւ նրանց առաջ երբ իրենք պիտի մտնեն խոստացյալ But there will be nuances that are added or emphasis, a new emphasis is given in the Deuteronomy passage. Որոշ տեղերում նոր նյուանսներ են ավելացնում կամ օրինակ օրինացում նոր շեշտադրություն է But տրվում they're համարներ, basically the same. բայց հիմնականում նույնն է։ Now, what we have to start with when we talk about this first commandment is there is only one God, one real God who exists. Ինչի մասին պիտի խոսենք պատվիրանները նայելուց, որ միայն մի Աստված գոյություն ունի։ The other false gods have no real existence. Մյուս սուտ աստվածները իրականում գոյություն չունեն։ Let's read 1 Corinthians 8:4-6. Կարդանք առաջի Կորինթացիների 8-րդ գլուխ 4-ից 6 համարները։ Իսկ ինչ վերաբերում է խորքին, դող ավատ մանր բդելուն, գիտենք, որ խորքը ոչինչ չի աշխարհում, եւ բացի մեկից ուրիշ ոչ մի աստված չկա, որովհետեւ թեև կան որ աստվածներ են անհավում, ինի երկնքում թե երկրի վրա, ինչպես որ շատ աստվածներ եւ շատ տեղեր կան։ Բայց մեզ համար միայն մեկ աստված կա, Հայրը, որից է ամեն ինչ եւ մենք նրանով, եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոսը, որով է ամեն ինչ եւ մենք նրանով։ Սակայն ամեն մարդ չէ, որ այս գիտությունն ունի, ոմանք ոչ որ սփյուռքի գիտակցությամբ են այն ուտում, որպես սփյուռքերի զոհաբերություն, եւ նրանց ճշմարտանքը հակար լինելով փոխծվում են։ Բայց In verse 4, what does he say? Paul is writing to the people in Corinth about idols. Չորրորդ համարում Կորինթոսի ժողովրդին Պողոսը ինչ է ասում կողքերի մասին։ What does he say about idols in verse 4? Չորրորդ համարում կողքերի մասին ինչ է ասում։ They're nothing. They're nothing. There's no real existence. Why? Իրականում գոյություն չունեն, ինչու։ որովհետեւ գոյություն ունի մեկ իրական աստված։ Because there is one real God. There's only one real God. All the others are not real. Մնացած բոլորը իրական չեն։ Now it's interesting though, in verse 5, Հետաքրքիր է որ 5-րդ համարում is the fact that there is only one God, has that stopped people from coming up with other gods to worship? այն փաստը, որ միայն մի Աստված կա, արդյոք դա կանգնեցրել է մարդկանց, որ ուրիշ աստվածներ երկրպագեն հաճույքների մեջ։ Այդ He says there's a bunch of them. որ լիքը աստվածներ կոչված կան։ Some of them, it may be the stars, some of it may be the moon. Որոշների համար աստղերը, որոշների It համար can be some worship լուսինը, rivers, some worship animals. որոշները երկրպագում են գետերի, որոշները կենդանիներ։ So he's basically saying in verse 5, there's only one God in verse 4, he said. In verse 5, he said, but there are many things that people call gods. 4-ում ասում է որ կա միակ իրական Աստված, բայց 5-ում նշում է որ կա բաներ, որոնք մարդիկ կոչում են Աստված։ What does he tell us about this one God in verse 6? 6-րդ համարում մեկ Աստծո մասին ինչ է ասում։ Մեզ համար կա։ Yahweh-ն է, It's Yahweh and it's for us. He is for us basically. եւ հետաքրքիր ձևակերպումը որ ասում ամեն ինչ եւ մենք դրանում նույնը Հիսուսի հանձի մասին ասում նույնը ցուցատալի իրական Աստվածը Քրիստոսն է։ So it says that we are in him and it basically forms it in a way that shows that Jesus is real God. He definitely makes it apparent. He's talking about the Trinity here. There's the Father who's God, there's the Son who's God. Muslims believe that Christians worship three gods. Jehovah's Witnesses can't believe in the Trinity. There's only one God and Jesus is a little God. Mormons are even worse. Mormons say, as we are now, God once was. As God is now, we can become. God is just a really super advanced human. And Hovnan can become a god on his own planet. And Lilith's job throughout eternity is to have lots of spirit children for Hovnan. Don't you want to become a Mormon? So there's only one God.
So to worship any other God is foolish Ուրիշ աստվածներին երկրպագելը հիմար է, because you're worshiping nobody. որովհետև ոչ մի բանի ես պաշտում։ And it also teaches us that this first commandment reminds us that there's only one God Առաջին պատվիրանը հիշեցնում է մեզ, որ կա միայն մեկ Աստված, and teaches us that he deserves and requires our absolute reverence. ով սովորեցնում, որ նա արժանի է եւ պահանջում է մեր երկյուղացությունը։ Would someone like to read Isaiah 42:8? Ով կարդա Եսայա 42:8-ը։ Ես Տերն եմ, սա է իմ անունը, եւ ես իմ փառքն ուրիշին չեմ տա, ոչ էլ իմ փառաբանությունը ձուլածո ոգերին։ Mhm. I am the Lord, that is my name. Ես եմ Տերը, սա է իմ անունը։ And he is saying, I will not allow you to praise other beings, Ու ասում other է, gods, ես ձեզ թույլ չեմ տա այլ արարածների, այլ աստվածների պաշտել։ that is just something I can't live with. I can't allow that Ես and won't allow that. չեմ կարող դա թույլ տալ ուղղակի։ Ու թույլ չեմ տա։ It is very, very interesting Շատ հետաքրքիր է։ throughout the history of the Israelites from leaving Egypt to the end of the book of Malachi. Իսրայելի պատմության մեջ Եգիպտոս թողնելու եւ մինչեւ Մաղաքիայի գիրքը The biggest problem was not that they didn't want to worship Yahweh, the God of Israel. իրենց մեծագույն խնդիրը այն չէր, որ չէին ուզում երկրպագել Եհովային, They wanted to worship him plus other gods. իրենք ուզում են երկրպագել նրան գումարած ուրիշ աստվածների։ In Isaiah, he's saying, no, Եսայում ասում է ոչ, no, you either have me, կամ ունեն մեկ ինձ, but you can't have me and other gods. բայց չեք կարող ունենալ ինձ եւ ուրիշ astվածներ։ And then Joshua lets them know this very well in Joshua 24. Հետո Հեսուն 24-րդ գլխի 10 եւ 20 համարներում հստակեցնում։ Would someone like to read Joshua 24, 19 and 20? Ով կկարդա Հեսու 24, 19 եւ 20 համարները։ Այսօր ժողովրդին ասա, դուք չեք կարող Տիրոջը պաշտպան, քանի որ նա սուրբ Աստված է։ Նա նախանձոտ Աստված լինելով ձեր հանցանքների մեղքերը չի ներում։ Do you read 20 and so? 20-ը։ Քանի որ եթե Տիրոջը թողնեք ու օտար Աստվածներ պաշտեք, այն ժամանակ նա կդառնա վնաս կտա ձեզ ու ոչնչացնի։ Այն բարիքներից հետո, որ արել է ձեզ համար։ Now he's issuing a challenge. Joshua's at the end of his life. He's already given the people the pieces of the promised land. Հեսուն իր կյանքի ավարտին է մոտենում արդեն ժողովրդին տվել է իրենց And it says, տարածքից մաս։ choose you this day who you will serve. Եվ ասում է ժողովրդին ընտրեք այսօր թե ում եք ծառայելու։ The gods your ancestors worshipped, Աստվածները ում ձեր նախնիներն են the պաշտել, gods of Egypt, Եգիպտոսի աստվածները, the true God. թե ճշմարիտ Աստված։ And they say, we're going to worship the true God. Ասում են, որ պաշտելու են ճշմարիտ Աստծուն։ And he says, wait a second. Նա ասում է մի վարքյան։ You need to realize what that means. Պիտի գիտակցեք թե դա ինչ է նշանակում։ What warning does he give them in those two verses? Այս երկու համարում ինչ զգուշացում են տալիս ժողովրդին։ Եթե օտար աստվածների պաշտեք, նա վնաս կոչնչացնի ձեզ։ If you worship other gods, it will consume you, annihilate you basically. So if you say you're going to worship God, Եթե ասեք, որ Աստծուն եք you պաշտելու, better do that ավելի լավ է անեք դա, because you can't just add some other gods on the side. որովհետև կողքից ուրիշ աստվածներ ուղղակի չեք կարող հավելացնել։ You know, it's as if Anna says to Martin, Նման կլինի, եթե Աննան ասի Մարտունին, Martin, you promised to love me. Մարտուն խոստացել է սիրելից, And if you take any other wives or lovers, you will not stay alive. ու եթե ուրիշ կանայք կամ սիրելիներ ունենաս, I will not put up with that. ողջ չես մնա, դրա հետ ես։ He told- He told it, actually. He told it. Like the thought up story, they asked this pastor's wife, in all these years with the pastor, have you ever thought about divorce? Այսպես մի պատմություն կա, հա, հորինված իհարկե, հովի կնոջը հարցնում են, այս բոլոր տարիների ընթացքում մտածել ես բաժանվելու մասին։ Never about divorce, but about murder very often. Ասում է բաժանության մասին երբեք, բայց սպանելու մասին շատ հաճախ։
God says, if you can only worship me, and I will punish you if you try to do anything else. Ասում եմ, որ դուք կարող եք երկրպագել միայն ինձ եւ ես ձեզ կպաշտեմ, եթե անեք ինչ որ ուրիշ։ And we know from the further teaching of the Old Testament and the New Testament Հին that եւ նոր կտակարների ընդհանուր ուսուցումից գիտենք, our commitment and love to Him is to include all of our entire being. որ մեր նվիրվածությունը նրան պաշտելու պիտի ներառի մեր ամբողջ էությունը։ Having no other gods in addition to Him. Ուրիշ աստվածներ չունենալ նրա հետ մեկտեղ, Or actually the wording, having no gods before me, կամ իրականում ինձնից առաջ աստվածներ չունենալ, has two possible meanings. երկու հնարավոր իմաստ And ունի։ I think both really are combined here. Այո, կարծում եմ այստեղ երկուսն էլ միացված են։ You cannot have any other gods in addition to me, Չեք կարող ինձնից բացի ուրիշ աստվածներ ունենալ, but it also can be translated, you cannot have any other gods in my sight before me. բայց նաև դա կարող է նշանակել մի ունեցեք աստվածներ իմ աչքի առաջ։ And I think he's also reminding us that I see everything. Նույնպես հիշեցնում եմ ես, որ ես տեսնում եմ ամեն ինչ։ So if you try to have other gods, I'll know it. Եթե փորձեք ունենալ ուրիշ աստվածներ, ես կիմանամ դա։ You can't worship other gods behind my back. That won't work. Չեք կարող իմ մեջքի հետևում ուղղակի ուրիշ Don't even try to աստվածներ։ add any extras. I'll know it. Մի փորձեք ուրիշ էքստրաներ ավելացնել, որովհետև կիմանամ։ But then as we go to love him, it's not just an emotional reaction. Բայց երբ սկսում ենք սիրել նրան, դա ոչ թե ուղղակի զգացմունքային ռեակցիա է։ Oh, I love God. Ես սիրում եմ It's Աստծուն։ wonderful. Հրաշալի է։ It's this warm feeling inside. Այդպես տաք No, զգացում։ It includes all of us. Let's look at Deuteronomy chapter 6, verse Մենք 4 and օրինաց 5. 6-րդ գլխի 4 եւ 5 համարները։ Six, 4 and 5. 4 եւ 5-ը օրինաց 6-ին։ Լսիր ով Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է։ Սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ սրտովդ, ամբողջ ուղեղովդ եւ ամբողջ սուրությունդ։ And let's read Mark 12, 29 and 30. Ինչու՞ մենք թող կարտահ Մարկոս 12, 29 եւ 30 համարը։ Քսանինի 30 չէ։ Եվ Հիսուսը պատասխանեց նրան. Բոլոր պատվիրաններից առաջինը սա է. Լսիր ով Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է, եւ սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ սրտովդ, ամբողջ անձովդ եւ ամբողջ մտքովդ եւ ամբողջ զորությամբ։ Սա է առաջին պատվիրանը։ What is added in Mark 12 that is not in Deuteronomy 6? Ինչ է ավելացում Մարկոս 12-ում, որ չեն գտնում, with your mind, with your strength. Okay. Yeah, so those. The mind is added, heart is in both of them. Միտքը ավելացված է, սիրտը կա երկուսում էլ։ And there are certain words that are used in this command in both spots here Որոշ բառեր կան, որ երկու տեղերում էլ օգտագործում են։ that you really can't say this is this, that is that, because they intersect. They have things in common. Չես կարող ասել սա է, սա այս մեկն է, որովհետև երկուսն էլ ընդհանրություններ ունեն։ The heart in Hebrew mentality is not the seat of emotions. Սիրտը եբրայական մտքում քո էմոցիաների ծնվելու տեղը չի։ It's your whole inner life. Դա քո ամբողջ ներսի կյանքն է։ Mind, will, emotions, all three. Միտք կամ զգացմունքներ, այդ երեքը։ It's who you really are. Դա այն է, թե ով ես դու իրականում։ It's your personality, it's your person with mind, will, and emotions. Անհատականությունն է, հա, որպես անհատ մտքով, կամքով եւ զգացմունքներով։ Soul is the inner spiritual part of you, the invisible part of man. Անձը, ըստ անձ ասածը քո ներսի մարդն է, հա, քո անտեսանելի մարդը։ God creates a body for Adam. Աստված Ադամի համար And he մարմին է breathes in ստեղծում, him the breath of life, կյանքի շունչն է փչում նրա and մեջ, he becomes a living soul. եւ նա դառնում է կենդանի հոգի։ So
The soul is that invisible part of us. The body is the visible part of us. Ուրեմն մարմինը տեսանելի մասն է, մեր հոգին անտեսանելի։ Strength involves more of our bodies and what we do in our bodies, the actions we take, and the efforts we put forth. Զորությունը ավելի կապված է մեր մարմնի հետ, այն գործողությունները, որ անում ենք մարմնի միջոցով։ Mind is our thinking ability. Միտքը մեր մտածելու կարողությունն է։ So why is he listing all these things if they can be almost synonyms? Ինչու է այս բոլորը թվարկում, եթե կարող են լինել հոմանիշներ։ To say, love me with your entire being. Ուղղակի ասելու, սիրեք ինձ ձեր ամբողջ էությամբ։ Love me, same существом. Ամբողջ էությամբ սիրեք ինձ։ And our relationship with him must take priority over all other relationships. If we're going to have no other gods before him, it has to be priority number one, our relationship. Մեր հարաբերությունը նրա հետ պիտի լինի առաջնային բոլոր հարաբերությունների վրա։ You remember Matthew 10:37? Հիշում եք Մատթեոս 10:37-ը։ Whoever loves father or mother more than me is not worthy of me. Ով իր մորը կամ հորը սիրի ավելի շատ, քան ինձ արժանի չէ։ But wait a minute, aren't we supposed to love mother and father? Բայց մի րոպե, պետք է սիրենք մեր ծնողներին։ And whoever loves son or daughter more than me is not worthy of me. Եվ ով իր տղային կամ աղջկանից ինձ ավելի սիրի, ինձ արժանի չէ։ Why do you think he picked those four relationships? Ինչու է նա հենց այդ Father, mother, son, daughter. հայր, մայր, տղա եւ աղջիկ։ Those are the most important ones։ Those are the closest, most important relationships after God. Աստծուց հետո ամենակարևոր հարաբերություններն են դրանք։ Now, wife, husband didn't make the list for some reason. Ամուսին, կին, չգիտես, չի մտել այստեղ։ But he's taking the deepest relationships we know and he's saying, love me even more than you love these people. Ամենախորը հարաբերություններն է վերցնում այստեղ եւ ասում է սիրեք ինձ նույն ավելի շատ, քան սիրում եք ես He մաս։ states it positively. Դրական կերպով է դնում։ But if you remember, let's look at Luke 14:26. Very often Մենք Ղուկաս 14:26-ը շատ հաճախ in a Hebrew Jewish mindset, you will say something negatively in order to express something positive. Եբրայական մտածելակերպում կարող է ժխտական ինչ-որ բան ասել, որպեսզի դրական միտք So արտահայտես look դրան։ there, we don't have to read it, but read for yourself. Acts Ձեր համար 14:26. Look, 14:26. Ղուկաս 14:26-ը։ And what is he calling them to do? What verb is used there? Ինչ է։ Hate. Ապել բառն է օգտագործում այստեղ։ Եթե մեկն ինձ մոտ գա եւ չափի իր հորը եւ մորը, կնոջ եւ որդիներին, եղբայրներին ու քույրերին, ինչպես նաեւ իր կյանքը, չի կարող իմ աշակերտը լինել։ So once again, when he's meaning hate, does he literally mean hate or hate in comparison to the love you have for me? Կրկին երբ ասում է ատել, արդյոք նկատի ունի իրոք ատել, թե իմ հետ սիրո համեմատած ոնց որ դա կլինի ատել։ So he has to come first. Այսինքն նա պետք է առաջինը լինի։ Many people are not willing to make that type of commitment. You're a fanatic if you have that type of commitment. Շատ մարդիկ եթե այսպես են մոտենում, ուրեմն իրենք ֆանատիկ են։ But God says, sorry, that's all I'm offering. Բայց Աստված ասում է ներողություն, բայց սա իմ Either առաջարկը։ complete commitment to me Կամ ամբողջական նվիրվածություն ինձ, or nothing. կամ ոչինչ։ You can try to do the other, Կարող ես փորձել մյուսը անել, but I'm not going to be happy with that. բայց դա ինձ չի ուրախացնի։ This commandment is foundational because a right relationship with God is necessary for all ethics and moral living. Այս պատվիրանը հիմնային է, որովհետև Աստծո հետ ճիշտ հարաբերությունը անհրաժեշտ է էթիկայի եւ ուրեմն բարոյական ապրելու համար։ If you erase God, there's no consistent basis for morality. Եթե ջնջենք Աստծուն, ապա չի լինի ոչ մի հաստատուն հիմք բարոյականության համար։ I had not thought about it till I was talking with an older man once in Belarus. Չէ մտածել այս մասին, ինչով խոսում էի մի ավելի տարիքով մարդու հետ Բելարուսում։ He said, I lived through everything all the way back to Lenin. Նա ասաց Լենինի օրերից մինչև հիմա ապրում։ He said what Lenin did is he took Christian moral values Լենինը վերցրեց քրիստոնեական բարոյական արժեքները and deleted God. եւ ջնջեց Աստծուն այդտեղ։ There was that Sovietskaya chistota in Կարծ theory, սովետական մաքրությունը տեսության մեջ։ but it didn't work. Բայց հենց չէր աշխատում։ Because if you don't have a lawgiver,
որովհետև եթե չունես օրենք if you տվող, don't have someone that you're accountable to, եթե չունես ինչ որ mեկը ում առաջ պատասխանատու ես, morality falls apart. բարոյականությունը փլուզվում է։ Do you remember when Jesus expresses the greatest and the second commandment Հիշում եք երբ Հիսուսը in ներկայացնում է Matthew 22:40? Մատթեոս 22:40, հա, He դարձ says, all the law and the prophets, ասում է բոլոր օրենքը եւ մարգարեները, which is a short way of saying the entire Old Testament, որը կարճ է ասելու ամբողջ 5 տակարանը, depend on these two commandments. կախված են այս երկու What do you պատվիրաններից։ think he means by that? Depends on these two commandments. Ինչ նկատի ունի ասելը, որ կախված են այս երկուսից։ Այս երկուսից ածանուն եսնային։ So these two give birth to the other ones. And all the commandments that are ever given fall in one of those two categories. Այսինքն բոլորը ինքը ասում էր ոնց որ բոլոր տրված են այս երկուսի մեջ չեն գնում, այդ կկրկնես։ Եթե այդ առաջի երկուսը չեն կարողանում ոնց որ պահել, sense ասած, հետևել դրան, ոնց որ մյուսները հաստատ արդեն չեն կարող։ Yeah, she says that if we cannot do these two commandments, we will be unable to the other ones. Yeah. And the other commandments will not even have any meaning. They have no meaning or sense. And it's interesting, there's 10 commandments, right? Տեսնում եք 10 պատվիրաններ, չէ՞։ For the most part, they divide in two halves. Ինքն իրենք երկու մասի են բաժանված։ Love for God, love for others. Սեր Աստծո հանդեպ եւ ուրիշների Now, հանդեպ։ when we get to commandment number 5, some people will say that's not about God. Երբ հասնում ենք 5-րդին, տեսնում ենք որ դա Աստծո մասին Obey որոշ your մարդիկ parents. ասում են դա Աստծո մասին չէ, որովհետեւ ասում է հնազանդվիր քո ծնողներին։ But the Jews always said, no, that relates to the love for God. Բայց հրաները միշտ ասում են որ դա կապված է Աստծուն սիրելու հետ, Because որովհետեւ the way you treat your parents is the way you'll treat God. այն ինչպես ես քո ծնողների հետ վարվում, այդ կերպով էլ Աստծո հետ վարվես։ Parents have been given authority from God. Ծնողներին տրվել է Աստծոց When իշխանություն, you don't respect their authority, երբ իրենց իշխանությունը չես հարգում, you're not respecting God's authority. չես հարգում Աստծո So իշխանությունը։ number 5 really relates to love of God and moves us towards love of others. Այսինքն 5-րդը կապված է Աստծուն սիրելու հետ եւ դրանից տանում է մեզ ուրիշներին սիրել։ And by the way, not all the 10 commandments are not listed by all religious groups in the same way. 10 պատվիրանները բոլոր կրոնական խմբերի կողմից նույն կերպով չեն նշված։ For instance, Catholics will divide the 10th commandment into two parts. Կաթոլիկները 10-րդ պատվիրանը երկու մասի են բաժանում։ Not coveting people and not coveting things. Ինքն չնախանձել մարդկանց, չցանկանալ մարդկանց, չցանկանալ ինչ որ իրեր։ Սրա համար պատճառ։ They combine the first and second. Իրենք առաջինն ու երկրորդը միացնում են իրար։ Why? Ինչու՞։ They have statues in their buildings. Որովհետև իրենք ունեն սրբապատկերներ։ So that doesn't match their practice very well. Քանի որ սա իրենց գործնական կյանքին չի So համապատասխանում։ they diminish the emphasis on the second commandment and split the 10th into two parts. Հետևաբար իրենք երկրորդ պատվիրանի նշանակությունը փոքրացրել են եւ 10-րդը բաժանել երկու մասի։ If you ever get a chance sometime, you could find out, it would be interesting for you to find out how the Apostolic Church lists the 10 commandments. Եթե ժամանակ ունենաք, հետաքրքիր կլինի նայել թե առաքելական եկեղեցին Protestants and Jewish people list them the way I'm going to be listing them. Բողոքականները եւ հրեաները թվարկում են Some other groups divide them differently. ինչպես դուտովես կտեսնենք, որոշ ուրիշ խմբեր ուրիշ կերպով են անում այս բաժանում։ You know this quote as well from the scripture, the fear of the Lord is the beginning of wisdom. Նույնպես այս մեջբերումը գիտեք խոսքից դիլոջ երկյուղի իմաստության If we սկիզբն։ don't come to know God, if we don't have that relationship with Him, it's useless. Չիմանանք Աստծուն, չունենանք հարաբերություն նրա հետ, այս ամենը անիմաստ է։ Now, if you remember back to the idea of natural law, Եթե հիշում եք բնական օրենքի գաղափարը, which said that because we're created by God, there are certain moral principles that are just a part of us as people. All people everywhere know them. որն ասում է, քանի որ մենք Աստծո կողմից ենք ստեղծված, կան որոշակի բարոյական սկզբունքներ, որ բոլոր մարդիկ ուղղակի գիտեն։
But we talked about that on the basis of Romans 1, that moral law has been corrupted because people did not want to worship the God who gave them those commandments. Հռոմեացիների առաջին գլուխը ասում է, որ մարդիկ իրենց մտքերում ապականվեցին, քանի որ չուզեցան հնազանդվել այդ So օրենքին։ the application of the Ten Commandments, although it's in the heart of man, it gets warped and twisted, and people look for exceptions. 10 պատվիրանների կիրառությունը չնայած որ մարդու սրտում է, բայց այն թեքվում է, կեղծվում է, քանի որ մարդիկ չեն ուզում հնազանդվել դրան։ Deuteronomy 10 verse 12 gives another summary of what it's like to be in relationship with the Lord. Օրինաց 10-12-ը եւս I մեկ want to read ամփոփում է Deuteronomy տալիս 10 verse 12. Տիրոջ հետ ապրելը ինչ է նշանակում կարդալ Երկու Իսրայել, ինչ է պահանջում քեզանից քո Տեր Աստվածը, եթե ոչ վախենալ քո Տեր Աստծուց, քայլել նրա բոլոր ճանապարհներում, սիրել նրան եւ ծառայել քո Տեր Աստծուն ամբողջ սրտով, ամբողջ հոգով։ So we're to love the Lord, we're to walk in his ways, Այսինքն սիրենք once Աստծուն, again, to գնանք նրա serve him with all of our ճանապարհներով being. եւ մեր ամբողջ էությամբ ծառայել նրան։ When societies stop obeying the first commandment, Երբ հասարակությունները դադարում են առաջին պատվիրանին they start to fall apart. իրենք կազմալուծում են։ The more fear of the Lord, the real God that there is in a society, Ինչքան ավելի իրական Տիրոջ երկյուղ կա հասարակության մեջ, the more stable that society is. այնքան ավելի կայուն է այդ հասարակությունը։ The more people turn their backs on God Ինչքան մարդիկ մեջք են and don't obey թեքվում this first commandment, եւ չեն հնազանդվում առաջին the more պատվիրանին, there's moral and spiritual degradation in society. այնքան տեսնում ենք բարոյական եւ հոգեվոր դեգրադացիա հասարակության։ Let's look at that in Romans chapter 1. Տեսնենք դա Հռոմեացիների առաջին գլխում, And first off, let's just read chapter 1, verse 8. Just Okay. verse 8 so far. 1:8-ը կարդանք հիմա։ Նա ձեզ բոլորիդ համար գոհանում եմ իմ Աստծուց Հիսուս Քրիստոսի միջոցով, որովհետև ձեր հավատի մասին պատմում է ամբողջ աշխարհին։ I'm sorry, should be 18. 1:18 It's a good verse. Դա լավ համար, բայց մի հատ 18-ը կարդում։ Մոսե Աստծո բարկությունը երկնքից հայտնվել է մարդկանց ամբողջ անաստվածության եւ աներարության վրա, որոնք ճշմարտություն աներարությամբ են արգելափակում։ What are these people doing? Ինչ են այս մարդիկ անում? Պատմությունը տակն։ They're like suppressing the truth. You can't suppress that which you don't know. Չես կարող ճնշել մի բան, որը որ չգիտես։ You can be ignorant, Ինքն կարող ես լինել but you տգետ, can't suppress your ignorance. We can suppress your ignorance, but you can't suppress the truth if you don't know it. չես կարող իմա ճշմարտությունը ճնշել, եթե դու չգիտես այն։ Look at verse 19. What did they know? 10-րդ համարը նայենք, ինչ գիտեին իրենք։ Ստոր ասում։ They knew about God, Because որովհետև Աստված God revealed. revealed it to them. Okay. So what could they know? What is God by general revelation revealed to them? Ինչ կարող են իմանալ եւ ըստ ընդհանուր հայտնության, ինչ է Աստված նրանց հայտնել։ Աստված նրանց հայտնել է իր ազգությունը Power եւ աստվածությունը։ and divinity. Power, divinity, existence. Զորությունը, աստվածային լինելը եւ գոյություն ունենալը։ And how has he revealed himself to them at the end of verse 20? 20-րդ համարի վերջում ինչպես է նա հայտնել մարդկանց with creation. With creation. So in what condition does that leave them? Are they responsible for God? Եվ որտեղ է դա թողնում մարդկանց Part արդյոք of the end of նրանք verse 20? ըստ 20-րդ համարի վերջի իրեն։ Աստվածությունը։ Yeah, they don't have any There's no excuse. You can't say, oh, nobody told me there's a God. Չես կարող ասել ոչ մեկ չի ասել որ կա Աստված։ I told you. You just didn't like it. Ես ասել եմ քեզ ուղղակի դա քո դուրը չեկա։ I sometimes do classes online, Երբեմն on-line դասեր եմ անում։ and I always give them a description of the course with the assignments in. Եվ տալիս եմ կուրսի ներկայացումը այնտեղ առաջադրանքների And every semester, ամեն մի սեմեստր someone will not do one assignment. ինչ որ մեկը չի անում մի հանձնարարություն։ And they'll say, I didn't know. Ասում են թե չգիտեի։ I'm like, can you read? Ասում կարդալ գիտեք։ It's there.
գրած է։ And I'll do a screenshot and say, did you see it? Screenshot եմ ուղարկում ասում, տեսել ես սա։ Or sometimes they'll do an assignment. Երբեմն անում են I've given առաջադրանքը, them detailed instructions on what to do. կոնկրետ ինստրուկցիաներ եմ տվել, հա, ինչպես And I'm պետք է looking at what they send me and I'm going, did you read the assignment at all? նայում եմ թե ինչ են ուղարկել իրենք, ասում ընդհանրապես կարդացել ես առաջադրանքը։ I'll send them a copy of what I said. Please read the assignment before you do it next time. Ուղարկում եմ իրենց, հա, այդ կրկնօրինակ առաջադրանքի ասում եմ People մյուս don't like անգամ to be խնդրում եմ responsible. կարդա։ Մարդիկ չեն սիրում լինել And people don't պատասխանատու think also. եւ նույնպես չեն But these սիրում people- մտածել։ All people are responsible. They know God is there, Բոլոր մարդիկ պատասխանատու են, հա, որտեղ գիտեն որ կա Աստված, but what did they choose to do in verse 21? բայց 21-րդ համարում ինչ են ընտրում անել։ Not glorify God or show gratitude. Yep. And what happened to their thinking? Իրենց մտածողության հետ ինչ եղավ։ Մոյնացան, Their thinking became worthless and senses got darkened. Sin makes you foolish. Մեղքը քեզ հիմար է դարձնում։ It doesn't make you smart. Այն քեզ չի դարձնում իմաստուն։ It makes people think they're smart. Մարդկանց թվացնել է տալիս, որ They're being foolish. խոսում են, երբ իրենք իրականում հիմար են։ And so that degradation in thinking begins to happen. If we read the whole text, Տեղի ունենում դեգրադացիան մտքում, եթե կարդանք ամբողջ տեքստը, then there's a degradation in desires, նույնպես տեսնում corruption ենք of desires, իրենց ցանկությունների ապականություն and a corruption of actions. եւ իրենց գործողությունների ապականություն։ And as we read yesterday, Ինչպես երեք ենք կարդում, we wind up hating and being hated. մենք սկսում ենք ատել եւ լինել ատված։ The level of violence grows in society to the degree people refuse to worship God. Okay. Դաշնությունը այնքան է աճում հասարակության մեջ, որ մարդիկ մերժում են Աստծո։ The level of violence is not lower in progressive societies that are just materialistic. Դաշնության մակարդակը ավելի ցածր չէ պրոգրեսիվ կոչված հասարակություններում։ So what does it mean? What forms can this failure to worship God or worshiping other gods take? Ինչ տեսք կարող է ունենալ, հա, ուրեմն ուրիշ աստվածների պաշտելը։ Well, it can be literally Իհարկե, worship of other gods. մեր կոնտեքստում չունենք, հա, այս իրական ուրիշ աստվածների պաշտել։ In other religious systems. Ա They worship other gods in a new religious system. ուրեմն ուրիշ կրոնական համակարգում են ուրիշ աստծո պաշտում։ You remember in Acts 17:16, Paul's waiting in Athens and he sees all these gods. Գործք 17-16-ում երբ Պողոս Աթենքում սպասում է, տեսնում ես բոլոր աստվածների։ At that time, as I mentioned earlier, there were about 10,000 people in Athens, but about 30,000 statues of some kind of God. Ինչպես ցես ասացի առաջ վելա ժամանակ մոտ 10,000 մարդ կար Աթենքում, բայց 30,000-ի չափ արձաններ ողքերի։ One Roman historian said it was easier to find a God in Athens than it was a man. Մի ռոմեացի պատմաբան ասել է, որ ավելի հեշտ է Աստված գտնել Աթենքում, քան մարդ։ So it's these other religious systems. Ունենք ուրիշ կրոնական համակարգեր, Buddhism, Hinduism, Islam, Իսլամ, pagan mysticism. հեթանոս միստիցիզմ, But there's a whole system that's been worked out. բայց կա մի ամբողջական համակարգ, որի վրա աշխատանք Who are the gods we worship? What do they expect from us? ինչ աստվածներ ենք պաշտում եւ ինչ են նրանք մեզնից ակնկալում։ But what they don't realize is Right. they're not really worshiping gods. Ինչ իրենք չեն գիտակցում, հետեւյալն է, որ իրականում աստվածների չեն պաշտում։ 1 Corinthians 10:20 says, but I do say what they sacrifice to demons. Առաջի Կորինթացիների 10:20-ը ասում եմ ձեզ, որ ինչ իրենք զոհում են դևերին եւ ոչ թե Աստծուն։ It wouldn't be bad. It would be better if all they were doing was just worshiping something that had no contact with the supernatural world. Հետևաբար ավելի լավ կլիներ, եթե իրենց պաշտածը ոչ մի կապ չունենար գերբնական աշխարհի հետ։ But in these other world religions and other religions, Բայց այս կրոնների մեջ they are actually having contact with the supernatural world. իրենք իրականում կապ են ստեղծում գերբնական աշխարհի But in հետ, terms of supernatural, you only have two options.
Բայց երբ խոսքը գնում է գերբնականի մասին, կա God երկու տարբերակ and Աստված his angels եւ իր հրեշտակները, and Satan and his demons. Սատանան եւ նրա դևերը։ So the real danger is that they will really experience something supernatural. Իրական վտանգ այստեղ այն է, որ նրանք գերբնական ինչ որ բան կփորձառեն And not only will that become a substitute for the real God, եւ դա ոչ միայն կդառնա փոխանորդ է Աստծո համար, but the goal of Satan and his angels is always destruction. բայց Սատանա եւ իր հրեշտակների նպատակը միշտ կործանումն է։ Atheists also violate this command. Աթեիստները նույնպես այս պատվիրանը խախտում Why? են։ Ինչու՞։ Why would an atheist violate? How would an atheist violate the first commandment? Ինչպես է աթեիստը խախտում առաջին պատվիրանը։ It's Աստծուն չեն պարզել։ Միակ Աստծուն They չեն պարզել։ don't worship the one true God։ They refuse to worship the one true God. Քան մերժում են միակ ճշմարիտ Աստծուն պաշտելը։ But according to Romans 1, Բայց ըստ Հռոմեացիների 1-ի, are there any real atheists? արդյոք կա իրական աթեիստ, ճշմարիտ աթեիստ։ Deep in their heart, they know there's God. Քանի որ իրենց սրտի խոսքում իրենք գիտեն, որ կա Աստված։ Just a rejection thing։ Yep. As one man who was involved later in all kinds of immoral activity said, Ինչպես մի մարդ, ով շատ անբարո բաներ է արել, ասաց։ in the 1960s, my friends and I decided if there was no God, 1960-ականներին ես ու ընկերներս որոշեցինք, որ չկա there would be Աստված։ no rules. Այ եթե չկա Աստված, չկա նաև կանոններ։ So we proclaimed ourselves as atheists Ապես որ հրճակեցինք and began to do whatever we wanted. ու սկսեցինք անել այն ինչ որ ուզում էինք։ Psalms 53:1, the fool says in his heart, there is no God. Սաղմոս 53:1 հիմարն ասաց իր սրտում Աստված չկա։ I always remember that part of the verse. What? I remember that part of the verse. Yes, Everybody we knows. Բոլորը Fool գիտեն, հա, says այս մասը համարի, հիմար ասաց իր սրտում Աստված չկա։ But you know what it says right after it? Look at that. Psalms 53:1 Ինչ ասում դրանից հետո նայեք ինքները Սաղմոս and 2. 53 առաջին 53:1 and 2. առաջին եւ երկրորդ համարները։ With Աննիկ ասաց իր սրտում Աստված չկա, ապականված են նրանք եւ գարշելի անօրենություն գործեցին, չկա մեկը, որ բարի ունի։ Աստված երկնքից նայեց մարդկանց ոտքերի վրա, որպեսզի տեսնի, թե կա արդյոք մեկը, որ հասկանում է, որ Աստծուն է փնտրում։ Okay. They say there is no God, but then how does that affect them? What do they become like? Ասում են, որ չկա Աստված, բայց ինչպես է դա ազդում նրանց վրա։ Ինչ են դառնում։ Moral degradation, moral corruption. Ինչ, yeah, they got corrupt. Nobody does anything good. Ոչ ոք բարին չի անում։ There's no wise man. Չկա իմաստուն, Nobody seeks God. ոչ ոք չի փնտրում So Աստծուն, they become foolish in their thinking հետո իրենք հիմարացան and immoral in մտածողության their living. մեջ եւ անբարո իրենց կյանքում։ There's this false idea of a moral atheist. Բարոյական աթեիստի կեղծ գաղափար կան։ Now, some atheists are more moral than others, Որոշ աթեիստները ավելի բարոյական կյանք են վարում, քան մյուսները, but the Bible says that the general tendency is if you reject God, you wind up morally corrupt. բայց Աստվածաշունչը ասում է, որ տենդենսը հետևյալն է, որ եթե մերժում ես Աստծուն, բարոյապես դու ապականվում ես։ But as we've said before, not every person outside of Christ is as bad as they potentially could be. Այդ ինչպես ասել ենք, ոչ բոլոր մարդիկ, ովքեր չունեն Քրիստոսին, այնքան վատն են, ինչքան կարող են լինել։ But there will be elements of that moral corruption that go all the way down to the Բայց essence of who իհարկե they are. կա հա այդ բարոյական ապականությունից մասնիկներ, որ գնում են մինչև իրենց հորքերը։ Matthew 6:24 shows us another Մատթեոս God. 6:24-ը ցույց է տալիս եւս մեկ Աստծո։ Money can become, and material possessions can become a God. Phողը, he reminds it that nobody can serve two masters։ Or what will happen? Այլապես ինչ տեղի կունենա։ Եթե փորձենք։ They will love one and hate the other one։ Wait a second, but I want to have money as a secondary God, and God is my primary God. Ուզում եմ, որ Տերը լինի իմ հիմնական Աստվածը, այս փողը երկրորդական Աստված։ Will God agree to that arrangement? Աստված համաձայն կլինի սրա։ Because what will happen is Դա ինչ տեղի կունենա։ I want to be really religious. I want to be in church. Ուզում եմ լինեմ։ I would really like to be rich. Բայց լավ կլներ էլի հարուստ լինել։
What happens in time? Ժամանակի ընթացքում ինչ է տեղի ունենում։ Հերանա։ He will get far away from God. Like you will kind of make God further and further away from yourself. Then he begins to believe that Նա սկսում է հավատալ, I can't trust God for my needs. ես չեմ կարող Աստծուն I gotta make sure I վստահել իմ take care of it all կարիքներից myself. համար։ Պիտի այդ ամենի պիտի ես ինքս հոգ տանեմ այս ամենի մասին։ In one story, there was a farmer and his son. Մի պատմություն կա ֆերմերը եւ նրա որդու։ Every Sunday they went to church. Ամեն կերակի գնում էին They եկեղեցի։ didn't work on the farm except to feed the animals on Sunday. Գործ չէին անում ֆերմայում, միայն կերակուր էին տալիս իրենց անասուններին։ But there was another farmer. Մեկ ուրիշ ֆերմեր կար։ His field was right by the church building. Եկեղեցի շենքի մոտ էր հենց։ Every Sunday he was out there on his tractor. Ֆերմա ամեն կերակի տրակտորով այնտեղ գործել։ And he would be out there and he would work every Sunday. Ամեն կերակի աշխատում էր։ And the little boy said, Dad, Այդ ֆերմերի տղան այս մյուս ֆերմերի տղան հորը ասաց, his harvest is going to be better than ours. իր հունցքը ավելի լավ կլինի, քան And the dad looked at him and said this, հայրը նայեց որդուն եւ ասաց հետեւյալը. the ultimate harvest is not the one that is done in the fall, Վերջնական հունցքը այն չի, որ առնում է աշնանը, but it is what we reap in our lives and in eternity. բայց այն, ինչ մեր կյանքում ենք հնձում եւ ինչ հնձում ենք երկնքում հավիտենության And մեջ։ son, we're just going to trust God that we can get all of our work done in 6 days, Տղաս ուղղակի Աստծուն կվստահենք, որ 6 օրում կարանք մեր գործը անել։ and we'll get just as much done in 6 as he does in 7. Եվ 6 օրում մենք կանենք նույնքան, ինչ որ նա անում է 7 օրում։ That was my dad's approach. Իմ հայրն էլ այս մոտեցում։ And the results of our farm didn't turn out any worse than those of our neighbors who worked 7 days a week. Եվ մեր ֆերմայի այդ բերքն էլ ավելի վատը չէր, քան մեր հարևաններին, ովքեր 7 օր էին աշխատում։ Colossians 3:5 talks about material things or greed, being a god. Կողոսացիների 3:5-ը Covetousness. կրկին խոսում է, որ նյութական բաները կարող են դառնալ It աստվածներ։ literally says greed, which is idolatry in Colossians Ինչ 3:5. ասում է ագահությունը այնտեղ, որը կրապաշտություն է։ Physical pleasure can become a god. Ֆիզիկական Physical հաճույքը pleasure կարող է դառնալ can աստված։ become a god. Հաճույքը եւ կոմֆորտը կարող է դառնալ։ Let's read Philippians 3:19. Կարդանք Ֆիլիպեցիների 3:19։ Նրանց վերջը կորուստ է, նրանց աստվածն իրենց որոնում, իսկ փառքը իրենց ողորմել, որոնք երկրավոր բաներ են մտածում։ How does he describe these people? Ինչպես են այս մարդկանց ներկայացնում։ Որպես վատ օրինակ։ Bad example. Bad example. Մտածող աշխարհիկ բանի մասին։ Thinking about the worldly matters, Չունի which is accumulate as much as possible. Yeah, but here their god is their stomach. It's their appetites. It's their Իրենց pleasure. որովայն իրենց աստվածն։ Talked already about the Epicureans in Acts. Խոսենք չէ էպիկուրյանների They մասին։ said the greatest goal in life is to experience as much pleasure and to avoid as much pain as possible. Ովքեր ասում են կյանքի հիմնական նպատակը փորձարարն է այն ինչքան հնարավոր է շատ հաճույք։ Is there people that live that way? Կան մարդիկ, որ այս կերպ են ապրում։ Ողջ։ Yeah, naturally. Եկեղեցու Չրեսպիասնի Okay. Does now when you think about it, what percentage or how much advertising appeals to that desire for pleasure and comfort? Ինքն ինչքան գովաստ կա, որ խոսում է հենց այս ցանկությունների հետ, որ ուզում են հենց այս ցանկության վրա աստեն։ Հա, ֆիզիկական հաճույքների վրա։ Որը Yeah, all of it. ասենք դոկտորի հաստատներություն շինանյութի գովազդն է մեքենաների Երևանում, տակլոր աղջիկն։ Yeah, there's like a construction store, but there's like a naked woman on it. Right. She doesn't advertise. Like, what does she has to do with Yep. construction? Nothing. Nothing. Or if I want to sell you a mattress, You know, that was because my parents I want to convince you that your life will never be as rich as it would if you slept on this mattress. like the երբեք քո կյանքը այնքան հարուստ երբեք չի կարնի, եթե չքնես այդ մատրասի վրա։ If I
If I want to sell you some kind of crazy pills, herbal medicine, Թե ուզում եմ բույսեր, այդ բուսական դեղամիջոցներից I'll ծախեմ։ show you all these, how healthy you could be. Ցույց կտամ թե ինչքան առողջ կարաս լինես։ In this category, I would say that Այս the God is their stomach, the worldly things that they're thinking about physical comfort and physical pleasure. Աստված իրենց որովայնն է, իրենք փնտրում են ֆիզիկական կոմֆորտ եւ հաճույք։ But I would say that today, in some countries, Այսօր որոշ երկրներում health and being in good physical shape is almost a religion. It's a God. առողջությունը եւ լավ ֆիզիկական ֆորմայի մեջ լինելը նույնպես կրոն է, հա դա էլ Աստված է։ It's a youth cult. Դա երիտասարդության կուլտ է։ Nobody wants to look their age. Ոչ ոք չի ուզում իրենց տարիքին համապատասխան տեսքն։ Martin wants everybody to say, "Oh, you're probably 35." Մարտոնը ուզում է որ սարին ասի դա 35 No, you're probably 55. Չէ, ոչ թե 55 կլնես։ And once again, all the ads with all the skinny women and all the muscular Գովազդները, guys. չէ, այդ սիմպաթիչ սիրուն աղջիկներով, մուսկուլից տղերքով։ I was talking with a youth group, bunch of young guys one time. Երիտասարդների հետ էի, երիտասարդացի And this one kid, he was a Christian, but that being in shape, that going to the gym, that physical shape had become almost a secondary God for him. Ինքը հոգևոր էր, բայց ջիմ գնալը, այսպես լավ ֆորմայի մեջ լինելը իր համար գրեթե Աստված Before we got started, he was showing everybody his arms and his abs. բիցեպսները, պրեսներ ցույց տալիս բոլորի։ He said, "I'm going to be this way when I am 70." 70 տարեկանում եմ սենց I լինել։ thought, "You fool. Ասի դու հիմար Come back to me after 35. 35-ից հետո տենենք ինչ When I was your age, I could eat sweets, I could eat anything. տարեկում քաղցր ինչ ասես ուտում էի, And I didn't gain half a kilo. 5 կիլո էլ քաշ։ Now I can look at a slaughterist and I gained 5 kilos. Հիմա նայում եմ քաղցրի վրա, դրանից արդեն It's 5 not կիլո that քաշ easy. կավելան։ But it becomes this worship of over obsession with the body and with health. Չափից շատ ես Can become a կենտրոնում God. քո մարմնի, առողջության, այս ամենի վրա, ինչը նույնպես դառնում է Աստված։ Approval of other people can become a God. Ուրիշ մարդկանց ընդունված լինելը կարող է դառնալ Աստված։ And Jesus was talking about the Pharisees in John 12:43. Երբ Հիսուսը փարիսեցիների մասն էր They խոսում, loved the praise of men more than the praise of God. իրենք մարդկանցից փառք ավելի շատ սիրեցին, քան Աստծուց փառքը։ How important is self-image? How important is reputation? Ինչքան կարող է քո անձնական իմիջը, քո համբավը։ Now, there's no virtue in wanting to have a bad reputation. Իհարկե, վատ համբավ ունենալն էլ ինչ որ առաքինություն չի, But if it comes between a choice of pleasing God բայց եթե pleasing people, ընտրությունը մարդուն եւ Աստծուն հաճեցնելու and I choose to միջև է, please people, եւ ես ընտրում եմ մարդկանց հաճեցնել, then that's become my God. դա դարձնում եմ իմ Աստվածը։ But I really do believe that it's pleasing to God and also pleasing to you that we take our 20-minute break. Աստծուն թե մեզ հաճելի է որպեսզի 20 րոպե ընդմիջում անենք։ 20 minutes. Did we turn off the recording? Oh, Oh, անջատեք։ recording to you, выключил? Դա, դա, Դիպ էֆեկտ չի։